şey tabirin hiç olur sesik. Yani ben hayatımda ne kadar insana gerekli olur sesim almışlar. Bu da bakın. Evet, ben de ne սկսվել է հեկնարկել։ Սա առանց նահատուկ միանալու որոշման մասին չէ, մենք տասնյակ հազարավոր մեր հայրենակիցների յուրաքանչյուր նախաձեռնությանը քաղաքացիական որ միտված է Արցախի համար իրենց անհամաձայնությունը ցույց տալու թե ինչ է կատարվում մեր երկրում, մենք բնական է այնտեղ ենք եւ նորություն չի մեր քուսակցության նաեւ թիմակիցների համար, որ քաղաքացիական նախաձեռնությունների աջակցությունը Արցախի հարցում մեզ համար բնական եւ բնորոշ։ Արցախը մեզ համար կարմիր գիծ է եղել, մենք դրա մասին հայտարարել ենք այն կա կարմիր գիծ եւ մենք պատրաստ ենք ու պատրաստական յուրաքանչյուր նախաձեռնությանը, որը պիտի այս կամ այն կերպ արտահայտի մարդկանց անհամաձայնությունը, մենք դրա կողքին ենք։ Իսկ իհարկե ուղղակի ավարտեմ, մեր մոտեցումը առհասարակ ինչպիսին է։ Մենք խորապես համոզված ենք, որ Արցախի հարցի լուծման կարևորագույն գործոնը այսօրվա իշխանությունների դադարեցումն է որպես իշխանություն, իշխանության զրկելը։ Եվ դրա ուղղությամբ որևէ քայլ այսպես տեղի չի ունենում։ Եվ դրա ուղղությամբ տեղի ունենում նաև ընտրություններ, որին մենք մասնակցում ենք անպայման եւ հենց այդ միջոցով, նաև ընտրությունների միջոցով իշխանության իշխանապահություն ենք իրականացնում։ Մենք հավատում ենք, որ մեր ժողովուրդը պատրաստ է եւ ընտրությունների միջոցով կարող է կատարել իշխանապահություն որպես քաղաքական ուժ։ Մենք այդտեղ ու այդպես ենք տեսնում մեր գործառույթը, որովհետեւ շատ կարեւոր ենք համարում, որ ժողովրդի քվեյով նաև անհամաձայնություն ցույց տրվի այսօրվա իշխանության։ Այս նախաձեռնության մասով դուք հույս ունեք, որ սա օրենքի տեսք կստանա, միս ու այլն կստանա եւ ինչ որ մի բան կփոխի, թե կարող է մտնել ազգային ժողով եւ այնտեղ կապալվել օրենքը։ Ես կանխատեսում եմ, որ ավելացնել կտապալվի ամենայն հավանաբար։ Ես կանխատեսումներ այս առումով չեմ անի, քաղաքացիական նախաձեռնությունը մանրամասն ներկայացրել է ինչպես է պատկերացնում, մեր գործը այս փուլում քաղաքացիներին աջակցելն է։ Այո, կարող են տարբեր սցենարներ զարգանալ, բայց մեր անելիքը նաև մեր այս քայլով, մեր համակիրներին, մեր կուսակից ընկերներին բոլորին հորդորել, որ նույնպես միանան, իրենց լումաններ դնեն, իսկ մնացածը քաղաքացիական նախաձեռնությունը ներկայացնեն։ Եթե Աժան մերժի, կկարողանան եւս 300,000 ԿՎ հավաքել։ Ես կարծում եմ, դա այդ հարցը պիտի քաղաքացիական նախաձեռնությանն ուղղեն։ Ես կարծում եմ, որ մեր երկրում բազմաթիվ մարդիկ կան, ովքեր համաձայն չեն այսօրվա իշխանությունների վարած քաղաքականությանը, եթե աշխատանք տարվի իրենց հետ եւ իր ազեկվացության եւ տարբեր տեսակի բացատրական, բնական է այդ հնարավորությունը կուղակի, դա պիտի աշխատի։ Ինչպես նախաձեռնությունը իրականացնի, աշխատանքը կախված է նաեւ դրանից։